Մարտի 1-ի համար այդ օրվա իշխանությունը պատասխանատվություն է կրում։ Այսօր խորհրդարանում լրագրողների հետ զրույցում հայտարել է նախկին արդղորձնախարար ԲՀԿ նախկին անդամ Վարդանոս կանյանը, ով պատրաստվում է առաջիկայում նոր քուսակցություն ստեղծել եւ մասնակցել 2017-ի խորհրդարանական ընտրություններին։ Մարտի 1-ի հարցին բացմտից է ընտրادات, իհարկե դա մեր Սեվեջերից մեքն է։ Իհարկե այդ օրվա իշխանությունը միանշանագրում։ Պատասխանատուն է գրում դրա համար իշխանությունը বেক չէ թողեր որ նոման բան դեր ունեն առի ես այդ իշխանության մաս եմ եղել եւ հենց մարդի 1-ի օրը ես խորդ կդամ մի հատ դարմացնեքի շահույթները գնակ եւ YouTube-ում գա իմ ելույթը որը գրագուցներից 3-4 ժամ առաջ է դեր ունեցել ուագի օթում ցգալով որ լարվատ իրավիճակ եւ նման զարգացումներ կարող են լինել ես փորձեր եմ կանխել Ես շահիգան օրեն նաև դարբերում եմ բոլոր ռիսկհական կորդյուսություններից որ այդ պատասխանությունն եմ վերցրել համագործություն եմ ունեցել իսկապես կանքնել կամերայի առաջ եւ գոչ անել և հանրապետական նախագահային իշխանություներին և ինտիմությանը, որբեսի կարողանան երկխոսության մեջ մտնել, որբեսի մենք խոսապենք մարտի 1-ից։ Իդեպ հիշեցնեմ 2008-ի մարտի 1-ին նախագահի նստավայրում հրավիրած ասսոլիսում Վարդանոս Կանյանը խոսում էր ազատության հարաբերակուն ոստիկանության եւ խաղաղ ցուսարների միջև տեղի ունեցած բախումների մասին, անդգծելով թե լուժասները մեغم վնասվածքներ են ստացել։ Ին վնասվածքների չափը բավական մեغم վնասվածքների խանագը եւ չափը վնասվածների մատկանծովքերը դուժել են եւ նրանց վնասվածքների տեսակը վկայություն է իսկապես այն բանի, որ այնտեղ արդարոց ուժ այդ մատկանծ դակտման բուղակի չգիր արվել Ադ եթե այսօր Վարդանոսկանյանը վարդան հայտարարում է, թե մարտի 1-ի 10 զոհերի զո համար այսօրվա իշխանությունը պատասխանատվություն է կրում, ապա 2008-ին նախագահի նստավայրում մեղադրում էր Լևոն Տեր-Պետրոսյանին, ընդգծելով, թե նա չի ցանկանում տեղափոխվել քաղաքական դաշտ, եւ չի ընդունում այժմանակ վարչապետ Նորընտիր նախագահ Սերսարքսյանի երկխոսության առաջարկը։ Խնդա կևոն Տեր-Պետրոսյանի դաշտում է։ 9 տեխնատուներից ինքն է, որ իր ցերկը չի մեղնում, չի ուզում քաղաքական դաշտ տեղափոխվել։ Եթե այս պահին լինում ռոշում, Կանի, է ճիշտ կոննուրոշում մենք շարունակենք Քանի որ այսօր Վարդանոսյանը պատասխանատու է համարում մարտի 1-ի համար այդ օրվա իշխանություններին դերագրողները հետաքրքրվեցին արդյոք իր ստեղծելի կուսակցիան օրակարգում կա մարտի 1-ի բացահայտումը Օսկանյանն ասաց թե իրավապահ մարմինները պետք է դրանով զբաղվեն բայց ամեն դեպքում իրենք կաջակցեն Բնականաբար աջակցություն կլինի եւ ինչքան դապանտիկ լինեն այդ հարցերը այդքան լավ մեր հետակա զարաստան։ Անդրադառնալով այն հարցին, թե ինչ ռեսուրսով է պատրաստվում ժողովրդի քվեն ստանալ, հաշվի առնելով 2008 թվականի մարտի 1-ի արյունալի իրադարձություններն ու դրանց թողած ծանր հետևանքները, Վարդան Սկանյանն ասաց, թե հենց իր ռեսուրսով, ուսակցության ծրագրով եւ երկրի զարգացման տեսլականով։ Թե ովքեր են կազմելու ուսակցության կորիզը, նախին արտգործնախարարը խոսափեց անուններ տալ։ Կրկին հայտարարեց, թե հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն ի՞նչ ուսակցության հետ կապ ունի, այդ նาวิճկուս ակցիան համամասնական ցոցակում թե ոչ չեմ պատկերացնում այսինքն դա այդպեսի հարցը քոչյանին պետք է դա ես կարծում եմ ինքը եթե քաղաքական ներկրաբադության ցանգություն ունի թե չէ իսկ դուք եք դերակերել բանը մայք ես քոչյանի 10 տարի աշխատել եմ նորմալ հարաբերություններ ունեմ նշենք որ այսօր քաղաքական ուժերը հիմնականում դրական են արտահայտվում նախկին արդգորս նախարարի ստեղծելի ցուսակցության մասին այդ թվում բարգավաճայաստան ցուսակցության ղեկավար նա երազօհրաբյանը Верչինս մտավախություն ունի, որ նոր կուսակցությունը կարող է, է, է ╚ավելի թույլատնել Երբեմնի հզոր ԲՀԿ-ն, հաշվի առնելով որ խմբակցության Երբեմնի առանցքային գործիչները Ստեփան Մարկարյանը, Էլինար Վարդանյանը եւ Վահե Հովանիսյանը կարող են անդամակցել նոր աստեղծ կուսակցությանը։ Ավելին Զորաբյանը պնդում է, թե ԲՀԿ-ն ինքնազտված եւ առողջացված անդիմադիր իր յորակարգով մասնակցելու է 2017-ի խորհրդարանական ընտրություններին։ Ունեն նա հնարավորությունը հաղթարելու շեմը Եվլինել ես 5%-ի շեմի մասին խոսել եմ, համարում եմ ծիծաղելի, ես ես վստահեցնում եմ, որ Բարգավաճ Հայաստանը շատ լուրջ ներկայություն է ունենալու 2017 թվականի խորհրդարանում։ Իշխան հանրապետականը ողջունում է ցանկացած ուժի մտքի քաղաքական դաշտ հատկապես որ ինչպես խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանն է նշում կայացած ընդդիմության քարիք է զգացվում բայց եւ միաժամանակ չի հասկանում թե ինչու Օսկանյանը որոշեց նոր ուժ ստեղծել երբ քարբհկան չեմ հասկանում ինչ կարիք կան որ ուժի ստեղծել որովհետեւ իրեն քաղաքական ուժն են ունենին կամ ունեն։ Կարող են եւ այո, կարող է դրա շուրջը նաեւ ստացել, բայց դա իրենց խնդիրն է։ Իշխող հանրապետականի խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդվարդ Շարմազանով չի կարողանում ասել, թե ինչու են ԲՀԿ-յում ընդգրկված առանցքային գործիչները լքուն կուսակցությունը, բայց եւ ցանկանում է, որ նոր ստեղծվող ուժերը կարճաժամկետ ճամփ կառավարապետ պատասխանատվությամբ ընկերությունների չնմանվեն։ Եվ ես շատ կուզե նայե որովհետեւ նոստեսվելի քուսակցությունները կամ առ ցրակա քաղաքական կուսակցությանը ոչ լինեին հազար ներեւցունեմ խնդրում առանց որևէ մեկին վիրավորելու եւ առանց որևէ մեկին մատնանշելու միանգամյա գործունեությունը իրականացրած ՍՊՆ-եր այ իրո քաղաքական կուսակցությունները ընդդիմադիր հայազգային կոնգրեսը նշում է թե եթե ընդհանուր յեզվեր գտնեն բնականաբար կհամագործակցեն վարդանոսկանյանի կուսակցության հետ ինչ վերաբերյում է 2017 թվականի ընտրություններին ապա զուրաբյանն ընդգծեց երբ պահագա կորոշեն ընտրություններին գնում են միայնակ թե դաշինքով Դա մենք ասեմ ձեզ, որ բավականին ինքնավստահ ենք եւ կարծում ենք, որ միայնակել կարող ենք շատ մեծ արդյունքի հասնել, բայց դա չի նշանակում, որ մենք բացառում ենք համագործակցություն որևէ քաղաքական ուժի հետ։ Ի վերջո համախմբումը բնականաբար բազմապատկում է հաղթանակի հնարավորությունները։